de Baye Sports işi mi? Orada bir çeşit var. Parun Karapetyan. Parun Karapetyan. Ինչպես է? Parun Karapetyan, ձեր տոնը շնորհավո։ Խզում եմ իր ողջունի ամբողջ բանակում եմ ներելի բաց հաստատված փոքրանաց Stop! Stop! Շնորհավոր ձեր բոլորի տոնը առաջինը։ Հաստատ միանգամի շարժուն է տղաների։ Պարոն Հարությունյան, պարոն Հարությունյան, ոչ մի բան չեմ վերաբերում։ Ես կմով ասեմ։ Սա իր վրայն քան բանտա, էլի գրասում եմ։ Դու որ ասեցիր, այերի նման ուրիշ ասեցի, չկա լավ։ Շնորհակալ եմ քեզ։ Մեր տղեկին ճանապարհ տվեց ժողով։ Ապարտիչ խոսենք հետո բանկ հապետը բաց